Սևրի Դաշնագրի 102 ամյակը, Փարիզի առվարձան Սևրում 102 տարի առաջ 2020 թվականի օգոստոսի 10-ին կնքվեց Սևրի Դաշնագիրը Թուրքիայի սուլթանական կառավարության և 1914-18 թվականների առաջին համաշխարհային պատերազմում հաղթանակած դաշնակից պետությունների միջև։ Հայաստանի Հանրապետության կողմից պայմանագիրը ստորագրեց Ավետիս Ահարոնյանը, նա և արևմտահայության ներկայացուցիչ, ազգային պատվիրակության ղեկավար Պողոս Նուբար Փաշան, գլխավոր դաշնակից պետությունների հետ կնքեցին լրացուցիչ պայմանագիր, ազգային փոքրամասնությունների, իրավունքների, դիվանագիտական և առևտրային հարաբերությունների վերաբերյալ։ Միջազգային իրավունքի տեսակետից Հայաստանի Հանրապետությունը իբրև պայմանագրի մասնակից դե յուրե ճանաչվում էր պայմանագիրը ստորագրած բոլոր պետությունների կողմից։ Պայմանագրի հիմքում դրվել էին 1916 թվականին ստորագրված Սաքս-Պիկոյի պայմանագրի դրույթներն ու 1920 թվականին Սան-Ռեմոյի կոնֆերանսի որոշումները։ Այժմ մի փոքր անդրադարձ կատարեմ Սաքս-Պիկոյի համաձայնագրին։ Ինչպես նշեցի, այն կնքվել է 1916 թվականին դեռևս ընթացող պատերազմի ժամանակ։ Առաջին համաշխարհայինը պետք է նոր աշխարհակարգի սկիզբ դներ։ Դեռևս 1915 թվականին Անգլիայի, Ֆրանսիայի և Ռուսաստանի միջև գաղտնի ընթացող բանակցությունների ժամանակ ստորագրվել էր համաձայնագիր, որով իթիվս մի շարք այլ պայմանավորվածությունների Ռուսաստանը ստանում էր հսկողություն Սևծովյան նեղուցների հանդեպ, փոխարենը պարտավորվելով ճանաչել մյուս երկու պետությունների հավակնությունները արաբական երկրների նկատմամբ։ Բայց Անգլիայի և Ֆրանսիայի միջև առաջացած տարաձայնություններն ու 1916 թվականի սկզբին ռուսական բանակի հաջողությունները Կովկասյան ճակատում նոր ուղղություն են նշում անգլո-ֆրանսիական բանակցությունների համար և 1916 թվականի մայիսի 16-ին կնքվում է Սաքս-Պիկոյի համաձայնագիրը։ Սաքս-Պիկոյի համաձայնագրի բովանդակությունը հայտնի դարձավ 1917 թվականի նոյեմբերին, երբ Լենինի ցուցումով հրապարակվեց նրա տեքստը։ Համաձայնագիրը հոգուտ Անգլիայի փոփոխվելով դրվեց 1920 թվականին Անտանտի Գերագույն Խորհրդի Սան-Ռեմոյում ընթացող կոնֆերանսի համաձայնության հիմքում։ 1920 թվականի օգոստոսի 10-ին ստորագրված Սևրի Դաշնագիրը բաղկացած էր 91 մասից ու 433 հոդվածներից։ Հայաստանի բաժինն ընդգրկում էր 88-ից 93 հոդվածները։ Թուրքիան Հայաստանը ճանաչում էր ազատ, անկախ և ինքնիշխան պետություն։ Թուրքիան և Հայաստանը համաձայնվում են Կարինի, Տրապիզոնի, Վանի և Բաղեշի նահանգներում սահմանազատումը թողնել Ամերիկայի Միացյալ Նահանգների որոշմանը և ընդունել նրա բոլոր որոշումներն ու առաջարկները ներառյալ Հայաստանին դեպի ծով ելք տալու և Օսմանյան տարածքների ապառազմականացման վերաբերյալ։ Վրաստանի և Ադրբեջանի հետ սահմանները որոշվելու էին այդ պետությունների հետ ուղղակի բանակցությունների միջոցով։ Ադրբեջանն արդեն սկսել է այդ գործընթացը, իսկ Վրաստանը դեռ լռում է և սպասում Ադրբեջանի վերջնական արդյունքներին, վախենալով, որ իր կողմից նման քայլը կարող է վերածվել ջավախքի ազատագրական պայքարի։ Ըստ Սևրի Դաշնագրի անօրինական էր հայտարարվում լքյալ գույքի մասին Օսմանյան կայսրության 1915 թվականի օրենքը, որը մեր հայրենակիցները չգիտես ինչու չեն իրականացնում, այսինքն չեն պահանջում սեփականության իրենց իրավունքների վերականգնումը և, ինչպես իմ նախորդ ելույթում նշեցի, կարող են այդ հարցով դիմել Արևմտյան Հայաստանի կառավարությանը, որը կզբաղվի իր քաղաքացիների իրավունքների ոտնահարման և դրանց վերականգնման խնդիրներով։ Թուրքիայում մնացող փոքրամասնությունների պաշտպանությունը, կյանքի իրավունքն ու ազատությունները և օրենքի առաջավասարությունն ըստ պայմանագրի պետք է ապահովվի Արևմտյան Հայաստանի կառավարության կողմից։ Սա է պատճառը, որ Թուրքիան աշխատում է բնիկ հայ ազգին ներկայացնել իբրև կրոնական փոքրամասնություն և դա ցավոք սրտի իրականացնում է Աթեշյանի և, ինչպես նախորդ անգամ նշեցի, Կիլիկիո կաթողիկոս Արամ առաջինի միջոցով։
Ինչպես գիտենք, Սևրի Դաշնագիրը հաստատեց Օսմանյան Թուրքիայի կառավարության մեծ վեզիրը, քանի որ սուլթանն իր լիազորությունները փոխանցեց վեզիրին։ Հենց այդ հաստատումը հիմք հանդիսացավ, որ Թուրքիան հրաժարվի Օսմանյան ժառանգությունից և իրեն հայտարարի Աթաթուրքի ստեղծած պետություն։ Այս դեպքում հարց է ծագում. Իսկ ինչու են լռում Սևրը ստորագրած և մինչ օրս այդ ստորագրություններից չհրաժարված պետությունները։ Եթե Թուրքիան Օսմանյան կայսրություն չէ, ինչ իրավական հիմքով է տիրանում Արևմտյան Հայաստանին, որն է Թուրքիա պետության տարածքը և ինչ պատմա աշխարհագրական քաղաքական միավոր է այն։ Այս հարցը, որ հանգիստ չի տալիս Թուրքիային, և նա շտապում է Ադրբեջանի միջոցով լուծել իր առջև կանգնած խնդիրները, օգտագործելով Ռուսաստանին։ Արցախյան առաջին ազատագրական պատերազմը 30 տարով հետաձգեց Թուրքիայի պլանները, բայց նաև ժամանակ տվեց հասկանալու նոր աշխարհակաղակական իրավիճակն ու իր հնարավորություններն այդ հարցում։ Ռուսաստանի հավակնությունները Սիրիայի ու խորհրդային մյուս պետությունների հանդեպ թույլ տվեցին Թուրքիային օգտագործել նոր ստեղծված իրավիճակը և Ադրբեջանի միջոցով ու Ռուսաստանի և ողջ աշխարհի լռությամբ, բայց երևի թե ոչ անտարբերությամբ, քանի որ նոր իրավիճակ էր ստեղծվում, որը բերելու էր նոր համաշխարհային պատերազմի վտանգի, ինչը տեսնում ենք Ուկրաինայի պարագայում։ Հրահրեց 44-օրյա պատերազմն ու հայկական զորքերի դուրսբերումն Արցախից։ Այժմ խոսքը պատկանում է ոչ միայն Սևրի Դաշնագիրը ստորագրած պետություններին, որոնք ժամանակ առ ժամանակ բարձրաձայնում են Սևրի մասին, այլ ողջ հայ ժողովրդին ու հատկապես Արևմտյան Հայաստանի Հանրապետությանը, որն արդեն գոյություն ուներ իբրև անկախ պետություն մինչև Սևրը, ինչը և հիմք հանդիսացավ Սևրի Դաշնագրի համար, որ թույլ չտան Հայաստան պետության գոյությանը ողջ հայկական տարածքներում, ներառյալ Արևելյան Հայաստանը, Արցախն իր ողջ տարածքով, Նախճվանը, Ջավախքն ու Կիլիկյան, որ ինչպես նշեցի Կիլիկիայի անկախության 102-րդ տարելիցին նվիրված իմ նախորդ ելույթում, Ֆրանսիայի կողմից սեփական շահը հաշվի առնելով, հանձնվեց Թուրքիային։ Բայց ինչպես տեսնում ենք, Ֆրանսիան իր այդ սխալի համար շատ է զղջացել։ Զղջալու են նաև մյուս բոլոր պետությունները, որոնք այսօր լռում են և իրենց լուռ համաձայնությամբ օժանդակում են Թուրքիայի ռազմատենչ քաղաքականությանը։ Ճիշտ է, Թուրքիան վախենում է Հայաստանի հետ անմիջական ռազմական բախումից, գիտակցելով, որ բնիկ հայկական տարածքներում Արևմտյան Հայաստանում ապրում են 20 միլիոնից ավել բնիկ հայեր, որոնք առիթը բաց չեն թողնի պաշտպանելու սեփական հայրենիքն ու իրենց բնիկ տարածքներում ապրելու իրավունքը։ Այսօր Հայաստանը մեծ աշխարհակաղակական գործոն է, որով հետաքրքրված են մեծ մետաքսի ճանապարհի երկրները և արևելքն ու արևմուտքը։ Սիրելի հայրենակիցներ, վերջացնելով խոսքս, ուզում եմ կոչով դիմել բոլորիս։ Մենք իրավունք չունենք հուսահատվելու և մեր հույսն ուրիշների վրա դնելու։ Այդ է պատճառը, որ 2014 թվականի հունիսի 24-ին Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը վավերացրեց Սևրի Դաշնագիրը։ Մենք ենք մեր երկրի տերը և մենք պետք է վճռենք նրա ապագան ցանկացած ճանապարհով։ Ուրեմն գլուխներս բարձր ու համախմբված, պատրաստ նոր իրավիճակներին և ունակ իրականացնելու Սևրի Դաշնագիրը։